տեղի ունեցավ Եվրազեսի գագաթաժողովը, որին մասնակցեց նաև Հայաստանի վարչապետը եւ առանձին հանդիպում ունեցավ նաեւ Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ։ Ինչպես կմեկնաբանեք այցը եւ ինչ ակնկալիքներ կարող ենք ունենալ այդ այցից։ It seems like it went generally well. Conflicting statements made about the meetings. Clearly, parties need to get used to each other. Russian president needs to get used to the fact that Armenia has such a popular leader now that when he arrives in Sochi, he's met by... Սոչի կատարած այցը կարծես թե ընդհանուր առմամբ անցել է դրական։ Եղան այդ առումով մի շակ հակասական հայտարարություններ, սակայն ակնհայտ է, որ կողմերը պետք է ճանաչեն միմյանց։ Ռուսաստանը պետք է իր մոտեցումները դիտարկի այն տեսանկյունից, որ Հայաստանն ունի այդքան մեծ հանրային աջակցություն ունեցող առաջնորդ։ Դրա վկայությունից էր Հայաստանի վարչապետի ջերմ ընդունելությունը Սոչի հայ համայնքի կողմից։ Սա իհարկե որոշ առումով անհանգստացնող հանգամանք է Պուտինի եւ հետխորտային այլ առաջնորդների համար։ Նախկինում ասպարեզում չեն եղել գործիչներ նման բարձր հանրային աջակցության վարկանիշով։ Մյուս կողմից Փաշինյանի համար եւս նոր կարգավիճակ էր՝ ցույցերի առաջնորդից ծրծված եւ իշխանության ղեկին 11-ը գտնվող ղեկավարների հետ շփումները։ Ոստի կարող ենք փաստել, որ ընդհանուր առմամբ այս առաջին հանդիպումն անցավ դրական, որևէ արտարոց զարգացումներ չեղան։ Մեկ բան պետք է փաստենք, որ այս պայն անցումը ընդհանում է չափազանց հանգիստ, ինչպես արտաքին քաղաքական, այնպես էլ անվտանգության հարցերում։ Մենք տեսնում ենք, որ շատ գործիչներ եւ պետական պաշտոնյաներ, ովքեր Սերժ Սարգսյանի թիմից էին, այժմ աշխատում են Նիկոլ Փաշինյանի հետ։ Ոստի տպավորությունս առաջին հանդիպման վերաբերյալ ընդհանուր առմամբ դրական է։ So I think it overall went well.